Ողջույն, սիրելի հեռուստատեսի տողներ, եթերում Խաչմերուկն է։ Առաջարկում եմ հարմարավետ տեղավորվել հեռուստաէկրանների մոտ, որովհետև առջևում սպասվում է հետաքրքիր զրույց սպասված եւ սիրված դերասանների հետ, ինձ հետ տաղավարում են լինելու Անահիտ Ավանեսյանը եւ Վահիկ Փիրամզեին, քանի որ հունիսի 1-ին եւ 3-ին հիանալի նոր ներկայացում է սպասվում, այնպես որ մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Խաչմերուկը, ինձ հետ տաղավարում են Անահիտ Ավանեսյանը եւ Վահիկ Փիրամզեին։ Ողջույն։ Ողջույն։ Ողջույն, ողջույն հարազատներ, ամեն անգամ երբ տեսնում եմ ձեզ իմ տաղավարում, արդեն գիտեմ, որ մի լավ նորություն է սպասվում Թատերասեր մեր համայնքին։ Եվ ահա Վահիկ's Comedy Recipe 3, այս անգամ Վահիկը մի նոր բաղադրատոմսով է հանդես եկել։ Վահիկ, խնդրեմ, բացիր շագերտները, այս ինչ խոհանոցային գլուխ գործոցը։ Դե նորություն միշտ պետք է ժողովրդին, այդպես որ ես ես ձեր ծրագրի սկիզբը որ տեսա մազեր սև էր գույնը, հիմա արդեն բլանդայել է։ Ինչո՞ւ քույրիկն է։ Չէ, իր մեծ քույրիկն է, փոքր։ Փոփոխություն։ Այո։ Ինստումը ինչքան երբ որ ասելիք շատ կա, խոսք շատ կա, իմ ուղղը ավելի արագի մեջ աշխատում, գիշեր ցերեկ աշխատում ենք, որ կարողանանք ինչ որ բեմադրենք մեր ուզեցածը, եւ այս վերջինը արդեն Recipe 3-ն է, երրորդն է, 8-ից 10 հատ տարբեր սքեչներ են, համարներ են, բոլորը նոր-նոր, եւ դերասաններ ունենք Հայաստանից, հույրեր ունենք մեր Մարջան Ավետիսյանը եւ Արփիկ Ափրելյանը, եւ իմ բոլոր թատերախումբը Անահիտի եւ Մոսոն եւ Մոսո Գարաբեդյանը, նորեն Full House-ինը։ Այո, թիմ ենք եղել արդեն Full House-ի երեխեքից եւ մեր խումբը իրար հետ միացել ենք եւ ստացված համագործակցություն է լինում ամեն անգամ, որովհետեւ դալիճները լեփլեցուն են, յուրաքանչյուր անգամ երբ գովազդ է լինում, որ լինելու է նոր ներկայացում, արդեն միանգամից տոմսերը սպառվում։ Ես միշտ, Սերժ ջան, միշտ իմ ներկայացման վերջում այս ժողովուրդ հանդիսատեսը, եթե եկեր իմ դահլիճում եղերած, գիտի որ վերջում միշտ ասում եմ, որ ժողովուրդ ջան, եթե դուք ի վիճակի եք, ժամանակ ունեք, խնդրում եմ բոլոր ներկայացումները գնացեք, բոլոր համերգները գնացեք, որտեվ մշակույթ կարևոր է, նամանավանդ Սփյուռքում ենք ապրում, ավելի քիչ են քանակի տեսակետից, շատ կարևոր է, որ բոլորը գնանք տեսնեք եւ սուպորտ ենի, որտեվ ժողովուրդ որ կան, մենք շարունակում ենք։ Այո։ Մենք որ կանք, ժողովուրդը գալիս են։ Էդա որ մեկս մյուսին իրոք կարիք ունենք եւ լավ է ստացվում, որ իրար հետ ժամ ենք անցկացնում։ Անահիտ ջան, եթե Վահիկը, այսպես ասենք, այս comedy recipe-ների շեֆ խոհարարն է, ապա դուք դերասաններդ ինձ համար աղ ու բիբար, այսինքն համ ու հոտն եք դառնում, այո։ Այ հետարքիր է, դու փոխաբերական իմաստով ասած աղ ավելացնում ես մեկ-մեկ կամ պակաս ասնում, այսինքն սցենարին միջամտություններ անում ես։ Վահիկին ասես, ես ավելի շուտ բիբար։ Ես կարծում եմ, որ ավելի շուտ քաղցրուն է, չէ՞, կատակեման։ Ջանանում եմ, այսինքն Վայկի իլավությունը որպես ռեժիսոր եւ սցենարիստ ենա, որ ինքը ինչ որ գրում է որպես Bible չի, այսինքն ինքը միշտ ընդունում է որևէ առաջարկ մյուս թիմից եւ այդ ենցով կարողանում ենք ավելի ճոխ տեղ հասցնենք մեր։ Եվ ամեն մեկ արդեն ավելի հարմար է զգում իրեն իր սեփական դերում, չէ՞, ավելի։ Եվ տարբերությունը ներկայացումի հետ այս comedy recipe-ին, որ ինքը տարբեր համարներ է, ամեն մեկը ինքը մի հատ փոքրիկ փոքրիկ ճիշտ ներկայացում լինի, 10 րոպե, 15 րոպե, եւ որը տարբեր դերեր կա, տարբեր կերպարներ են, որ մեր դերասանները մարմնավորում են, այսինքն ամեն մեկը տարբեր դերեր են խաղում, եւ ինքը իրենց համար էլ է challenging, որ հիմա տարբեր situation-ներ, ամեն մեկի համար պետք է իրանք իրենց աղոբի բարն ու շաքարն ու համուհոտը հաղթու բերեն, փորձերը մի փոքր երկար է համեմատած ներկայացման, որտեվ մոտ 9-10 դերասան ենք, ժողովուրդ 9-10 հոգու, դուք մտածեք ամեն օր փորձի պետք է սուրճ խմենք, թփված ուտենք։ Ու այդ միշտ կա։ Այս նախորդ ներկայացման վերնագիրն է գալիս, փողապետք։ Փողապետք։ Բայց ես ինքս անձամբ փորձանել շատ չեմ սիրում, որտեվ ես այդ հավատն ունեմ, որ եթե դու կերպարը հասկանում ես, եթե նա լավ հասկանաս, արդեն ինքը շուտ կմարմնավորես իրան, շատ կրկնել իրանը կարող է ավելի
ինչպես ասել ամերիկացին մեխանիկորեն կդառնա ավելի, այո, արդեն ժողովրդի շունչն ու էությունը դահլիճի մեջ ինքը քեզ օգնում է կերպարդ ինքն ավելի աշխույժ ու առողջ առաջ գնա, դրա համար որովհետև դերասաններ շատ են եւ լիքը դերեր կա եւ տարբեր համաներ կա, փորձի ժամանակ շատ հետաքրքիր բաներ ապադա։ Շատ ծիծաղում ենք ու նույն ժամանակ էլ մեկ-մեկ ես բարկանում եմ, որ ժամ չկա։ Այո, դե ռեժիսորի աշխատանքի մի մասն էլ կեսը երևի հենց բարկանալն է, չէ՞ լի։ Ինչքան գիտեմ, ներկայացումը, առաջին ներկայացումը Vahik Comedy Recipe 1 արդեն հերոստատեսությամբ ցուցադրվել է։ Այո, նույն կայանում։ Այո, այո, հենց հորիզոնը արդեն ունեցել ցուցադրելու ու շնորհակալություն այդ հնարավորության ընձեռնելու մեր հերոստալիքին, եւ մեր հերոստատողները զանգահարում էին արդեն բավական երկար ժամանակ սպասելով, թե երբ է լինելու երկրորդը հեռուստաէկրաններին։ Երկրորդը ինչ որ շուտով նորեն մեր հանդիսատեսը կտեսնի նույն կայանից, հորիզոնից։ Իսկ ինչ վերաբերում է երրորդին, ես խորհուրդ կտամ գնալ եւ տեղում արդեն Լանթերման թատրոնում դիտել ներկայացումը, նախ եւ առաջ փայլուն առի, թե հենց առաջինը լինելու, որ կկարողանանք վայելել այդ գեղեցիկ ներկայացում, չէ՞, կոմեդի սքեթչեր ավելի ճիշտ ասած, այո։ Եվ արդեն ինչքան որ ես հասկացել եմ ներկայացումից եւ սքեթչերից, աֆորիզմներ են սկսում ժողովրդին փոխանցվել, այսինքն ինչ որ ֆրազներ նրանք սկսում են հիշել եւ հետո իրար մեկը մյուսին, այո, մեկը մյուսին պատմել այդ ամենը, եղեք առաջինը, ով կպատմի Վահիկի նոր ներկայացումը հարևաններին, ընկերուհիներին, մի սպասեք, որ հասնի հեռուստաէկրաններին, ճիշտ եմ ասում, չէ՞։ Եվ քանի որ արդեն նշեցիք, որ թատերախմբի հետ մի քանի անգամ է որ աշխատել եք, այսինքն Full House-ի Full House-ի Մարջան Ավետիսյանի հետ, մենք մարտին իրար հետ նորեն մի քանի հատ էս կոմեդի սքեթչերից, որը մեր Միրանի հետ գնում ենք նավի ծրագիր, որ ունեինք կանանց տոնի կապացությամբ, մեզ հետ բեմ բարձրացավ ու շատ-շատ լավ ստացվեց ամեն ինչը, թե հանդիսատեսներ ուրախ, թե մենք շատ լավ հանգիստ զգացինք, ինք շատ աղանդավոր անձնավորություն, շատ լավ։ Եվ շատ բարի, իրան ասեմ Մարջան, ոնց ես կանչեմ քեզ, Մարջան ջան։ Երկու ջան միանգամից։ Այո, եւ շատ կարեւոր է, որ երբ որ աշխատում ես ուրիշ դերասանի հետ, նամանամոն որ ես երկրում չեն ապրում, այդա որ ժամանակի տեսակետից շատ ժամանակ չունեն։ Մենք հրավիրում են, գալիս են երկու շաբաթ, երեք շաբաթ Ամերիկա, մեզ հետ են փորձենք անում։ Իրանք որ պատրաստված են գալիս, այդ ինքը օգնում է, դու ցույց է տալիս ինչքան պրոֆեսիոնալ են։ Հիմա մենք ունենք մեր Արփինեին եւ Մարջանին եւ մեր Մուսոին։ Եվ հետաքրքիրն է, որ երբ որ պատմությունը գրվում է տարբեր համարները, դերասաններին ընտրելը դժվար է լինում, որտեղ ասում ես, այսով խաղա, էսի Անահիտ խաղա, էսի Արփին խաղա, լավ, էսի Մարջան էստեղ խաղա, բան, հետո միանգամից նամեցում ես բոլորիս էլ ամեն տեղ ես օգտագործում եմ։ Դժվարանում է բարթանումը, բայց շատ ավելի հետաքրքիր է դառնում։ Ահա, շատ բարի։ Այս պահին կարճ դաթար է մեր եթերում լինելու, որից հետո վերադառնանք, ինձ նաև հետաքրքրելու է, թե ինչ թեմաներով են սքեթչեր ամենաշատը, ինչ թեմաներ են շոշափում եւ մի քանի այլ հարցեր նաեւ։ Սիրելի հեռուստատեսողներ, մնացեք մեզ հետ։ Ալո, Արփի։ Հա, Մարթ։ Քսի ուր ես, ես հասել եմ Արփին Ամերիկա։ Ես Վահիկը դերասանները իրար հետ արդեն փորձել սկսել եմ։ Մարդ, ինչ ես խոսում։ Վահիկի ներկայացումը քիսի 1-ին եւ 3-ին։ Հիմա գնացել ես Ամերիկա, ո՞նց։ Լսի, դու չգիտես, որ Ամերիկան ժամանակը շուտ է անցնում։ Աչքը թարթում ես տարին վերջանում ա։ Հա, իհարկե։ Դու գիտեիր, որ Վահիկը խիստ ա։ Լսի, ահա որ ա քեզ փոքերած, յարուններս խմում ա։ Ահա որ խիստ ա։ Լուրջ ես ասում, Մարդ։ Հեսա խմիչներ վերա։ Եղե խմիչներ եկա։ Հետո կզանգեմ, հետո։ Ո՞վ է։ Հա, ճախփերս էր Երևանից։ Վահիկի նոր կոմեդի շոուն հունիսի 1-ին եւ 3-ին Լանթերմեն աուդիտորիումում։ Կհանդիպենք։ Արփի ջան։ Վահիկ ջան, ես վաղը թռնում եմ։ Օհա, ինչ լավ։ Ես երևի մնամ։ Զանգահարեք 818-265-0506 կամ այցելեք itsmyseat.com։Արփի։ Հա, Մարթ։ Քսի ուր ես, ես հասել եմ Արփին Ամերիկա։ Ես Վահիկը դերասանները իրար հետ արդեն փորձել սկսել եմ։ Մարթ, ինչ ես խոսում։ Վահիկի ներկայացումը քիսի 1-ին եւ 3-ին։
Հիմա գնացել ես Ամերիկա ո՞րինչ։ Լսի, դու չգիտես, որ Ամերիկան ժամանակը շուտ անցնում։ Աչքը թարթում ես, տարին վերջանում ա։ Հա, արմատով ասում։ Դու գիտեիր, որ Վահին կխիստ ա։ Լսի, ահավորա չես փոքերած, յանուններս խմում ա։ Ահավոր խիստ ա։ Լուրջ ես ասում ա։ Տեսա, խմիչներ վերա։ Եղե, խմիչներ եկա։ Հետո կզանգեմ, հետո։ Ո՞վ է։ Հա, ճախփերս էր Երևանը։ Վահիկի նոր կոմեդի շոուն հունիսի 1-ին եւ 3-ին Լանթերմեն աուդիտորիումում։ Կհանդիպենք։ Արփի ջան։ Վահիկ ջան, ես վաղը թռնում եմ։ Օհա, ինչ լավ։ Ես երևի մնամ։ Զանգահարեք 818-265-0506 կամ այցելեք itsmyseat.com։ Սիրելի հեռուստադիտողներ, Վահիկ Փիրամզեի ներկայացումների մեջ հումորը սկսվում է արդեն գովազդից, ինչպես նկատեցիք, շատ լավ փայլուն գովազդներ արդեն, որը որ տրամադրություն է ստեղծում հունիսի 1-ին եւ 3-ին, լավ տրամադրություն վայելել արդեն ամբողջ ընտանիքով, միգուցե, քանի որ Վահիկ's Comedy Recipe 3-ն է լինելու Սիրելի հեռուստադիտողներ Լանթերման թատրոնում։ Այ հաղորդման առաջին հատվածում բավականին հարցեր քննարկեցինք արդեն եւ ես մեր հեռուստադիտողների նախապատրաստեցի, որ ուզում եմ լսել, թե ինչ թեմաներ են բարձրացել ծվելու այս անգամ կոմեդի սքեթչերի ընթացքում, Վահիկ, ինչ թեմաներ է շոշափել։ Սեր, դավաճանություն, ընտանեկան։ Շատ բաներ կա, ինչ որ մեկն ասեմ, այսինքն մշտական արդիական թեմաներ։ Հա, ամեն ինչն էլ մեր կյանքից է բխում, ինչ որ ես զգացել եմ կարիքա մասին խոսել, բայց ամենահետաքրքիր մասն է, որ որ մե տեսանկյունից ես նայում դու այդ պատմության, այսինքն իմ պատմությունները, որ գրվել է այս կտորները, ինքը կարող է շատ հասարակ թեմա է, բայց որ տեսանկյունից նայում ես այդ թեմային եւ իրան քննարկում ես, ինչ որ ընտանիքի մեջ ինչա կատարվում եւ կերպարները ինչ համուհոտ ունեն, այդ ինքը արդեն շատ հետաքրքիր է դառնում։ Ընտանիական թեմա կա, ընկերություն գործին կապ ունեցող հարևաններ, գործակիցներ։ Մի հատ ունեմ իմ սիրազներից, որ շատ հետաքրքիր է, անունը Armenian Anger Management է, որը ամեն օֆիսը բացվել, միակ շաբաթը 1 օր եւ 1 ժամ աշխատում, որը ինչ որ այդ 1 շաբաթվա մեջ անհանգստություն, ջղայնություն ինչ կա, գալիս եք ներս, ինչ որ վճարում են եւ այդ 1 րոպե մեջ իրանց անհանգստություն, ջղայնությունը դատարկում են։ Այ մեր վարորդների շատ դա։ Որ կան կտեսնենք մնացածը, բայց Armenian Anger Management-ը դի շատ է։ Միգուցե շուտով բացվեն նման նաև գրասենյակներ։ Անահիտ ջան, ինչքան որ տեղյակ եմ, օրեր առաջ եք վերադարձել Նավային ուղեգնացությունից, որտեղ այս անգամ խաղում էիք փողապետ ներկայացումը, եւ ինչպես ստացվեց, ինչպես անցավ, արձագանքները մշտապես լավ են, բայց հետաքրքիր է ձեզ համար ինչպես անցավ։ Շատ լավ անցավ, Սվետլանա ջան, յայտե դուել կարող անայր գայր։ Իսկապես մենք շատ բախտավոր ենք ունենալով մեր հանդիսատեսին, որ թեկուզ այդքան երկար ճանապարհ մեզ հետ գալիս են, ու այս անգամ նորից, ինչպես մի անցյալ անգամներ փողապետքի ժամանակ, որ վերջանում է, եւ ժողովուրդը ասած անգլերենով standing ovation են տալի, ասեմ իմ ասելուց նորից հուզվում եմ, ինչպես որ հուզվեցի բեմի վրա։ Այսինքն ինչ որ նեղություն ես քաշել այդ գիշերները, որ չես քնե, հոգնածությունը միանգամից մարմնից դուս է ալնում, որով ազգում ես, որ այդ ինչ որ ուզացել ես, անցել է եւ հանդիսատեսը ընդունել է եւ սիրել է։ Այո։ Շատ, շատ լավն է։ Ու մեր ազգի համար, մեր ժողովուրդ, մեր ազգին այս վերջի քանի տարին ինչ որ նեղություն են քաշել, ինչ որ արեցին, այս վերջի ամիսները տեղ հասավ։ Իրանք էլ այս հանգստությունը ինչ որ ձեռք բերան, ճիշտ միած մեծ ուրախություն է բոլորիս համար։ Մենք շատ կարևոր մասը հեղափոխությանը եւ ներքաղաքական հարցերին մեր հայրենիքում, այո, որոնց բնականաբար անտարբեր չէին կարող մնալ։ Մենք չնայած որ ապրում ենք հազարավոր կիլոմետրեր այս կողմ, բայց այո, դուք էլ այն արտիստների շարքում եք, որոնք սրտացավություն ցուցաբերեցին եւ հետաքրքրություն համենայն դեպս հայրենիքի հանդեպ կատարված իրադարձությունների հանդեպ, որովհետեւ ձեզ նկատեցի նաեւ ժողովրդի շարքում այստեղի ցույցերի ընթացքում։ Սեր ջան, մենք Պարսկաստանի ծնված հայերից ենք, որը 450 տարի առաջ եղել են, եւ երկու բան միշտ ես ասել եմ, որ մեզ Պարսկաստանը մուսուլման երկրում հայ է, բայց որտեղ մենք Սպիրկում ենք ապրում։ Մեկը միությունն է եղել, մյուսը եկեղեցին։ Եվ միություն բառը ինքը այսինքն միանալ իրար։ Հիմա կուսակցություն ա եղել, ինչ որ եղել ա, բայց նորեն մենք Սպիրկում որ ապրում ենք, այդ հիմա երկիրը այնպես երկիր ա եղել սովետից հետո անկախություն ա եղել, որ կարողացել են գնան գանք, ավելի շատ ենք մենք կապվել թե երկրին,
թե ժողովրդին, թե կուլտուրային, ես ինքս վերջի 10 տարին միակ հայերեն լեզվով եմ սկսել աշխատել, ոչ թե ասեմ ժողովրդի համար, այլ ինձ համար նախ, հետո ունենալով ժողովրդին, որ ես տեսնում եմ դահլիճում, ուրախանում եմ, ուզես չուզես մենք միշտ իրար հետ ենք էլի երբեք եւ ոչ ոք էլ չի կարող մեզ առանձնացնել։ Այո։ Դա իսկապես շատ կարևոր կապ է արտիստի եւ ժողովրդի մեջ եւ ուրախ եմ, որ ընկերներս հարազատներս նույնպես գնահատում են եւ այդ կապը նաեւ գնահատում է ժողովրդի կողմից ծերը փոխադարձ է, ինչը որ կարևոր է, այո, փոխադարձ։ Բայց ասեմ Սուրե ջան, այն ինչ որ մենք ենք արել, ոնց որ մի կաթիլա, մի ծովի դիմաց, այսինքն ժողովուրդն է, նամանավանդ Հայաստանի ժողովուրդն է, որ վերջապես կարողացին այն ինչ որ ուզում էին իրենց խոսքը տեղ հասնել եւ ես նորից շնորհավորում եմ բոլորին իսկապես արժանի հայազգին լավ ապրելու։ Այո։ Սիրելի հեռուստադիտողներ, դե ինչ եւս մեկ անգամ նշեմ, որ հունիսի 1-ին եւ 3-ին առիթ ունեք հիանալի տրամադրություն ունենալու Լանթերման թատրոնում Վահիկ Քամեդի Recipe 3 շոու ծրագիրն է լինելու Հայաստանից հատուկ հյուրերով, շատ սիրված եւ սպասված հյուրերով։ Եվ ասեմ, որ հետաքրքիր է, որ իմացանք հունիսի 1-ին մեր պրեմիերի օրը մեր երկրի վարչապետի ծնունդն էլ է։ Ահա, միասին բոլորը։ Եթե ժամ ունեցաք, պարոն Փաշինյան, խնդրում եմ համեցեք, մենք ձեզ համար կպատրաստենք լավ տոլթ։ Կարծում եմ սա առաջին հրավերն էր հենց պարոն Փաշինյանին գնալ Լոս Անջելես։ Սիրելի հեռուստադիտողներ, դե ինչ, կհանդիպենք արդեն այնտեղ երևի, թե հունիսի 1-ին, հաջողություն։ Հաջողություն։ Բայ։ Արփի։ Համար։ Քսի ուր ես, ես հասել եմ արդեն Ամերիկա։ Ես Վահիկը դերասանները իրար հետ արդեն փորձել սկսել եմ։ Մարդ ի՞նչ ես խոսում։ Վահիկի ներկայացումը հունիսի 1-ին եւ 3-ին։ Հիմա գնացել ես Ամերիկա ո՞նց։ Լսի, դու չգիտես, որ Ամերիկան ժամանակը շուտ է անցնում։ Աչքը թարթում ես տարին վերջանում ա։ Հա, իհարկե։ Դու գիտեիր, որ Վահիկը խիստ ա։ Լսի, ահա որ ա չես փոքերած, յանուններս խմում ա։ Ահա որ խիստ ա։ Լուրջ ես։ Հեսա խմիչներ վերա։ Եղե խմիչներ եկա։ Հետո կզանգեմ, հետո։ Ո՞վ է։ Հա, ճախփերս էր երևանից։ Վահիկի նոր կոմեդի շոուն հունիսի 1-ին եւ 3-ին Լանթերմեն աուդիտորիումում։ Կհանդիպենք։ Արփի ջան։ Վահիկ ջան, ես վաղը թռնում եմ։ Օհա, ինչ լավ։ Ես երևի մնամ։ Զանգահարեք 818 265 0506 կամ այցելեք itsmyseat.com։